Ոստիկանության կենտրոնականի բաժնում մի պատանի հաղորդում էր տվել, որ նույն օրը ժամը 14-ի սահմաններում Երևանի ճարտարագիտական համալսարանի մոտ Woman Armen խաբեությամբ վստահությունը չարաշահելու միջոցով հափշտակել է իր ոսկյա շղթան խաչով։ Քրեական հետախույզների գործողությունների շնորհիվ արագ պարզվեց, որ Woman Armen-ն Արմավիր քաղաքի բնակիչ 1974 թվականին ծնված, նախկինում 3 անգամ դատապարտված Հայկ Ղումաշյանն է, որը հուլիսի 14-ին հայտնաբերվեց Արմավիր քաղաքում և բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնականի բաժին։ Հարուցված քրեական գործի շրջանակներում Հայկ Ղումաշյանը կալանավորվեց։ Ոստիկանության աշխատակիցները կասկածներ ունեն, որ Հայկ Ղումաշյանը դեռևս 2014 թվականի կեսերից կատարել է նմանատիպ մի շարք հանցագործություններ ևս։ Տուժողները կարող են դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնականի բաժին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 29-ից օգոստոսի 1-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 26 դեպքից բացահայտվել է 24-ը։ Բացահայտվել է գողության 6, խարդախության 15, հարկերից խուսափելու 8, ավտոմեքենա փախցնելու և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 3-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 32 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 43-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 25-ից 31-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետության մարզերում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում տուգանային հրապարակ են տեղափոխել 63 տրանսպորտային միջոց։ Բացի այդ, հայտնաբերվել են ոչ սթափ վիճակում մեքենան վարելու 59, ժամկետն անց ապա պայմանագրով տրանսպորտային միջոցը վարելու 10 դեպք, տուգանքը 100 000 դրամ։ Ծառայության ընթացքում կազմել են թաղանթապատված հողմապակիով երթևեկելու 38 արձանագրություն, և 3 մեքենայի վարորդ իրավախախտման հատկանիշները վերացրել են խախտումը հայտնաբերելու պահին։ Հուլիսի 29-ը ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայում առանձնահատուկ օր էր հատկապես իրավագիտության ֆակուլտետի ավարտական կուրսի սաների համար։ Տեղի ունեցավ արկա անվճար ուսուցման 2015-16 ուսումնական տարվա շրջանավարտների դիպլոմների և կրծքանշանների հանձնման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը մասնակցում էին կրթահամալիրի ղեկավար կազմը, դասախոսներ, ներկային շրջանավարտների ծնողները։ Շրջանավարտները դիպլոմները ստացան որպես ոստիկանի պատասխանատու գործը ստանձնելու պատրաստականության հավաստագիր։ 41 շրջանավարտից 5-ն արժանացան գերազանցության դիպլոմի։ Նորընծած սպաների հանդիսավոր քայլերթից հետո շրջանավարտներին բարի երթ մաղթեց ոստիկանության կրթահամալիրի պետ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հովհանես Վարյանը, շնորհակալական խոսքով հանդես եկան շրջանավարտներն ու ծնողները։ Հանդիսավոր արարողության ավարտին շրջանավարտները ծաղիկներ խոնարհեցին ծառայության ընթացքում զոհված ոստիկանության ծառայողների հուշակոթողին։